Երբեք մի հանձնվեք, քանի դեռ չի ավարտվել կյանք կոչվող պատերազմը։ Ահա այս սկզբունքով է առաջնորդվում տաղանդավոր դերասան Օմար Սին։ Բարդ ու դժվարություններով լի ուղի, բայց անսահման հավատ ու աշխատասիրություն։ Ահա այն, ինչն այսօր տաղանդավոր դերասանին հաջողություն է բերում։ Դեռևս սովորելով դպրոցում, Օմարը սկսել է աշխատել ռադիոյում, այնուհետև պրոդյուսերական ընկերությունից առաջարկ է ստանում ստեղծել իր շոուն, որն էլ հետագայում ծնունդ տվեց Օմարը և Ֆրեդը կատակերգական հեռուստաշոուին։ Ֆիլմերում Օմարը սկսել է նկարահանվել դեռևս 2001 թվականից։ Սկզբում աչքի չընկնող երկրորդական կերպարները տաղանդը բացահայտում են նորովի. «Ամառային ճամբարը», «Մենք լեգենդներ ենք», «Մուրֆի օրենքը», «Հատուկ ռեպորտաժ» և այլ ֆիլմեր նորովի բացահայտեցին դերասանին։ Սակայն ամեն ինչ դեռ առջևում էր։ 2011 թվականին նկարահանվեց իր կյանքի ամենակարևոր ֆիլմում։ «Մեկ գումարած մեկ» ֆիլմը Օմար Սիի կարիերայի այցեքարտը դարձավ։ Կյանքի դժվարությունները լավատեսորեն հաղթահարելու, ամեն վատի մեջ լավը փնտրելու և բարության հսկայական չափաբաժին պարգևող այս ֆիլմում Օմարը դրսևորվեց լավագույնս։ Նրան սկսեցին ճանաչել ու սիրել ավելի։ «Մեկ գումարած մեկ» ֆիլմից հետո Հոլիվուդի դռները բացվեցին դերասանի համար։ Ֆիլմի հաջողությունը այնքան գրավեց բոլորին, որ նկարահանվեց 2 գումարած 1 ֆիլմը, որը սակայն ընդհանուր ոչինչ չուներ նախորդի հետ։ Վերնագրային այս խորամանկությունը նպատակ էր հետապնդում հասնել նախորդի հաջողությանը։ Օմար Սին այս ֆիլմում էլ դրսևորվեց հյուրովի և լավագույնս ներկայացրեց ֆիլմի իսկական վերնագիրը։ «Վաղը ամեն ինչ կսկսվի»։ Այդ ֆիլմերին հաջորդեցին ուրիշները. «Շոկոլադ», «Ինֆերնո», «Սամբա» և այլ ֆիլմեր ևս հաջողություն բերեցին տաղանդավոր դերասանին։ Այսօր էլ Օմարը շարունակում է նկարահանվել տարբեր ֆիլմերում, հպարտորեն շարունակելով իր կինոկարիերան։ Իսկ հանրությունը գնահատում է նրան անկեղծություն, ուժ ու բարություն տեսնելով նրա խաղացած դերերում։ Կարիերայում հաջողակ և նույնքան հաջողակ ընտանիքում գեղեցկուհի կինը և զավակները ապահովում են ներդաշնակ կյանքը։ Նրան սիրում և գնահատում են։ Իսկ ինքը ապրում է իր կյանքը անսահման լավատեսությամբ ու հավատով, չսպասելով, որ ամեն ինչ կդառնա ավելի հեշտ և կամ ավելի լավ, պարզապես գիտակցելով, որ դժվարություններ միշտ կլինեն։ Պետք է սովորել երջանիկ լինել հիմա, հակառակ դեպքում ժամանակ չի մնա։ Ռիփսի Մեկարապետյան, Բարև Երկիր։